Ֆիլտրոնի եթերում նորեր հիմնական թողարկումն է տաղավարում աշխատում է Քրիստինե Սուքեսյանը, բարի երեկո, մեր եթերում առաջարկում եմ դիտել։ Արտահերթ միստ կառավարությունում երբ կհայտարարի Նիկոլ Փաշինյանը հրաժարականի մասին։ Վարչապետի հրաժարականից մինչև խորհրդարանի արտահերթ ընտրություններ, սահմանադրական ինչ ընթացակարգեր են նախատեսված ներքաղաքական գլխավոր հարցի հանգուցալուցման համար։ Ընտրական օրենսգրքի փոփոխությունների նախագիծն ազգային փոքրամասնությունների երկու մասի է բաժանել։ Ասորիները նախագծին դեմ են, եզդիները կողմ։ Միացյալ Նահանգները պատրաստ է օժանդակել Հայաստանի կառավարությանը բարեփոխումների իրականացման գործընթացում։ Նիկոլ Փաշինյանը ընդունել է ԱՄՆ պետքարտուղարի փոխտեղակալի։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմինն արհեստականորեն խոչընդոտում է արմոլի աշխատանքը։ Ընկերության ներկայացուցիչները խոսել են կոնկրետ փաստերով։ Դատարանը երկու ամսով երկարաձգել է Մանվել Գրիգորյանի կալանքը, նրա փաստաբանը հանդես կգա հայտարարությամբ։ Որոշ բուհեր և ինստիտուտներ հնարավոր է միավորվեն, կրթության և գիտության նախարարը փակագծերը բացել չի շտապում։ Հայաստանում առաջին անգամ անցկացվել է գեղասահքի գրանպրի, չեմպիոններին պարգևատրել է ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Ստամբուլի Շիշլի թաղամասի փողոցներից մեկն այսուհետև կկոչվի Ակոս թրթի հիմնադիր Պոլսահայ անվանի հրապարակախոս Հրանդինքի անունով։ Այժմ այս եւ այլ իրադարձությունների մասին առավել հանգամանալից թողարկումը սկսում ենք հաղթական լրով։ Թուրքիայում ընթացող Բասկամարտի աշխարհի առաջնությունում այսօր հնչել է հայոց հիմնը, մեր եռագույնը ծածանվել է բոլորից վեր։ Մրցումների մեկնարկային օրը փայլուն է հանդես եկել գերծանր քաշային Դավիթ Դատիկյանը, ով երիտասարդների պայքարում ձաղ ձեռքով նվաճել է ոսկե մեդալ։ Ընդ որում հաղթանակած հայ մարզիկը նաև հայոց բանակի զինվոր է։ Թուրքիայի Անտալիա քաղաքում ընթացող Բասկամարտի աշխարհի առաջնությանը հետևում է նաև էպիկենտրոնի նկարահանող խումբը։ Առաջարկում եմ դիտել մեր մարզական մեկնաբան Արամ Մանուկյանի տեսանյութը։ Հայկական բասկամարտը շարունակում է մնալ բարձրության վրա, իսկ աշխարհի ու Եվրոպայի գործող չեմպիոն Դավիթ Դատիկյանը Թուրքիայում ընթացող բասկամարտի աշխարհի առաջնությունում նվաճում է չեմպիոնական տիտղոս, Հայաստանին բերելով առաջին մեդալը։ Իդեպ Դատիկյանն, ով նաև հայոց բանակի զինվոր է, դեպի չեմպիոնություն տանող ճանապարհին ոչ մի վարկյան կասկածի տակ չդրեց իր հաղթանակը։ Մեկնարկային մրցավեճում հայ մարզիկը ստարտային գերազան ծառայության պատավելության հասավ Ղազախստանը ներկայացնող Արտյոմ Մորոզովի նկատմամբ, ապա 1/8 եզրափակիչում պարտության մատնեց ռուս Դամիր Շարաֆուդինովին, 1/4 եզրափակիչում Դատիկյանի մրցակիցը մեկ այլ ռուսաստանցի մարզիկ Զաքար Բագայևն էր։ Այստեղ նույնպես մեր մարզիկի առավելությունը նկատելի էր, ու թեև մրցավարները առաջին փորձում չարցանագրեցին Դավիթի հաղթանակը, բայց մեր մարզիկը երկրորդ փորձից հաստատեց իր բարձր կարգը։ Կիսաեզրափակիչում Դատիկյանը մրցեց Թուրքիան ներկայացնող Ալի Դեմիրերի հետ։ Իհարկե, այստեղ մեր մրցակիցը մարզասերների կողմից ուներ հսկայական աջակցություն, բայց դա չխանգարեց Դատիկյանին պարտության մատնել թուրք բասկամարտիկին ու դուրս գալ եզրափակիչ։ Եզրափակիչում հայ բասկամարտիկի մրցակիցը Արտյոմ Մորոզովն էր, որին արդենից հաղթելու փորձուներ։ Դատիկյանը եզրափակիչում մրցակցին առաջադրեց այլ մարտավարություն ու վստահ հաղթանակ տոնելով նվաճեց ոսկե մեդալ, ստիպելով աշխարհին, այդ թվում նաև թուրք երկրպագուներին, հոտնկայս հարգել հայոց եռագույնը։ Հոկտեմբերի 16-ին պատանի և երիտասարդ բասկամարտիկները պայքարը կշարունակեն արդեն աջ ձեռքով։ Տեղեկացնենք, որ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ ու հովանավորությամբ Հայաստանի հավաքականը մրցավայր է մեկնել մեծականակ թիմով։ Արամ Մանուկյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն, Թուրքիա։ Այժմ ներքաղաքական անցուդարձի մասին նախատեսում է, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը վաղը հրաժարական կներկայացնի։ Այս մասին Էպիկենտրոնին հայտնել է վարչապետի մամուլի խոսնակ Արման Եղոյանը։ Հարցին ակնկալվում է արդյոք, որ Փաշինյանը հրաժարական կտա կառավարության հրավիրած արտահերթ նիստի ընթացքում, Եղոյանն ասել է, որ հարցին ստույգ պատասխան տալ չի կարող, հնարավոր է նիստի ընթացքում, հնարավոր է դրանից հետո։ Հիշեցնենք, Նիկոլ Փաշինյանը իր հրաժարականի մասին հայտնել էր Ֆրանս 24 հեռուստաընկերությանը տված հարցազրույցում։ Վարչապետը նշել էր, որ խորհրդարանի արտահերթ ընտրությունների շուտապույտ անցկացման համար պատրաստվում է հրաժարական տալ մինչև հոկտեմբերի 16-ը, այդ դեպքում ընտրությունները տեղի կունենան դեկտեմբերի 9-ին կամ 10-ին։ Իսկ թե սահմանադրական ինչ ընթացակարգեր են նախատեսված վարչապետի հրաժարականից հետո մինչև իրավունքի ուժով խորհրդարանի լուծարումն ու դրանից հետո մինչև արտահերթ ընտրությունները մեկնաբանել է ԵՊՀ սահմանադրական իրավունքի ամբիոնի դասախոս իրավաբանական գիտությունների թեկնածու Սայադ Բադալյանը։ Թեև Ֆրանս 24 հեռուստաընկերությանը տված հարցազրույցում վարչապետը հայտարարել էր, որ հրաժարական կտա մինչև հոկտեմբերի 16-ը, սակայն այսօր նա հրաժարական չի տա, ասել է նրա խոսնակ Արման Եղոյանը։ Սահմանադրական ինչ ընթացակարգ է նախատեսված վարչապետի հրաժարականից հետո մինչև իրավունքի ուժով խորհրդարանի լուծարումն ընկած ժամանակահատվածը։ Մեկնաբանում է ԵՊՀ սահմանադրական իրավունքի ամբիոնի դասախոս Սայադ Բադալյանը։ Նախ գործի է անցնում հանրապետության նախագահը։ Նախագահը անհապաղ պետք է ընդունի կառավարության հրաժարականը։
Անհապաղը միգուցե մեկնաբանությունների տեղի կտա, բայց անհապաղ նշանակում առաջին իսկ հնարավորության դեպքում և կարծում եմ դա կլինի հենց նույն օրը, երբ որ վարչապետը հրաժարական կտա։ Համաձայն հաջորդ կարգավորման վարչապետի հրաժարականից հետո սկսվում է նոր վարչապետի ընտրության ընթացակարգը հետևյալ ձևով։ Կառավարության հրաժարականն ընդունվելուց հետո 7 նորյա ժամկետում ազգային ժողովի խմբակցություններն իրավունք ունեն առաջադրելու վարչապետի տեղնացուներ։ 7 օրը սկսվում է հրաժարականին հաջորդ օրվանից։ Մայր օրենքը չի պատասխանում այն հարցին, թե երբ պետք է տեղի ունենա բուն քվեարկությունը, սակայն այդ հարցին պատասխանում է ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը։ Համաձայն դրա տեղնացուների առաջադրման ժամկետի ավարտին հաջորդող աշխատանքային օրը, եթե հերթական նիստեր են նախատեսված, ապա հերթական նիստում, եթե նախատեսված չեն, ապա իրավունքի ուժով գումարվող հատուկ նիստում, կայանում է վարչապետի թեկնածուի կամ թեկնածուների քվեարկությունը։ Տեսականորեն այո, հնարավոր է որևէ քաղաքական ուժ ամենավերջին օրը հայտարարի, որ ինքը առաջադրելու է վարչապետի թեկնածու, բայց քվեարկությունը բոլոր դեպքերում տեղի ունենալու այդ օրվան, վերջին օրվան հաջորդող աշխատանքային օրվա ընթացքում, այսինքն բոլոր դեպքերում միգուցե ժամեր կլինեն, եթե աշխատանքային օրվա վերջում հայտարարեն, այնուամենայնիվ բավական երկար ժամանակ կլինի, որ հանրությունը իրազեկվի դրա մասին։ Ազգային ժողովը վարչապետին ընտրում է պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ։ Վարչապետ չընտրվելու դեպքում քվեարկությունից 7 օր հետո անցկացվում է վարչապետի նոր ընտրություն, որին մասնակցելու իրավունք ունեն պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/3-ի առաջադրած վարչապետի թեկնածուները։ Այստեղ որոշակի ժամկետների ոչ համաչափություն կա, եթե առաջին փուլի դեպքում 7 օր ունեին խմբակցությունները թեկնածու առաջադրելու համար, երկրորդ փուլում ունեն 6 օր։ Եթե երկրորդ փուլում ևս պատգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ վարչապետ չի ընտրվում, ապա ազգային ժողովն արձակվում է իրավունքի ուժով։ Ազգային ժողովի արտահերտ ընտրությունն անցկացվում է ազգային ժողովի արձակվելուց ոչ շուտ քան 30 և ոչ ուշ քան 45 օր հետո։ Գործող ազգային ժողովի լիազորությունները դեռ չեն ավարտվում, քանի դեռ չեն սկիզբ առել հաջորդ գումարման ազգային ժողովի լիազորությունները։ Իրավաբանական գիտությունների թեկնածու Սայադ Բադալյանի համոզմամբ ազգային ժողովի արձակման միակ սահմանադրական ուղին վարչապետի հրաժարականի միջոցով դրան հասնելն է, թեև մամուլում շրջանառվել են նաև այլ տարբերակներ, սակայն դրանք ըստ Բադալյանի սահմանադրական չեն։ Օրինակ շատ է քննարկվում փոքրամասնության կողմից կամ խմբակցություններից մեկի կողմից մանդատները վայր դնելու դեպքում ազգային ժողովի արձակմանը հասնելը, բայց բոլոր դեպքերում պետք է նկատի ունենալ, որ եթե դա իրավաչափ համարվեր, ապա աշխարհի բոլոր պարլամենտներում փոքրամասնություն կազմող խմբակցությունները կարող են ցանկացած պահի հանգեցնել պարլամենտի լուծարմանը, որովհետև ցանկացած պահի կարող են հրաժարվել մանդատներից և ասել, որ անդամների թիվը պարլամենտի պակասը սահմանությամբ նախատեսվածից և այլն, դա կարծում եմ համարժեք մեկնաբանություն չէ։ Այսպիսով, որ օրը տեղի ունենա վարչապետի ընտրության հարցի քվեարկությունը կամ դրա երկու անգամ չկայանալու դեպքում խորհրդարանի արձակումն ու արտահերտ ընտրությունների օրվա նշանակումը, այս պահին կախված է միմիայն հանրապետության վարչապետի որոշումից։ Ահարոն Հայրապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Ընտրական օրենսգրքի փոփոխությունների նախագիծն ազգային փոքրամասնություններին վերաբերող դրույթների մասով առաջացրել է ասորական համայնքի ներկայացուցիչների զայրույթը։ Նախագծով առաջարկում է, որ համայնքի ներկայացուցիչն ընտրվելու է համամասնական ցուցակով 19 մանդատ ունեցող կուսակցության կազմով։ Ասորական կազմակերպությունների Խայաթյա ֆեդերացիայի նախագահի համոզմամբ դա լեգիտիմ չէ և ոտնահարում է իրենց իրավունքները։ Երիտասարդ եզդիների ասոցիացիայի նախագահն էլ հայտնել է, որ առաջարկվող փոփոխությունների նախագիծը իրենց համար ընդունելի է և կադրա հակակշիռը։ Հայաստանի ասորական համայնքում վրդովված են ընտրական օրենսգրքի փոփոխությունների նախագիծը ոտնահարում է իրենց իրավունքները։ Ասորական կազմակերպությունների Խայաթթա ֆեդերացիայի նախագահի համար առաջարկվող նախագծում ազգային փոքրամասնություններին մանդատ տալու մեխանիզմն անընդունելի է, ասում է իրենց առաջարկությունները մի քանի անգամ գրավոր ձևակերպել է և ուղարկել համապատասխան մարմիններին։ Ստացվում է առաջինը դե ասենք թե վկայելեց 50 մանդատ, ինքը ունի 19, ինչքան 19 տեղավորվեց, այդքան ազգային փոքրամասնություն կվեկալի։ Մյուսները եթե 10-10-ական ունենան մանդատ, իրենք չեն ընդգրկում, ստացվում է, որ առաջի համարը ընդգրկում է ազգային փոքրամասնություններին, դոստենց ոնց որ կարգանտակ բաժանում են ազգային փոքրամասնություններին։ Այս տարբերակն ասորիների սրտով չէ, առաջարկում են համայնքի ներկայացուցչի ընտրությունն անել առանձին ցուցակով։ Սա ենթադրում է, որ խորհրդարանական ընտրություններին մասնակցող կուսակցություններից բացի առանձին ցուցակներով կներկայացվեն փոքրամասնությունների առաջադրած թեկնածուները և հասարակությունն ինքը կորոշի ում ընտրել։ Իրինա Գասպարյանն ասում է, այսպես ավելի լեգիտիմ ընտրություն կլինի։ Քաղաքացին քվեարկում է, եթե օրինակ դուք ճանաչում եք մեկին եզդական համայնքից, ուզում եք քվեարկեք, քվեարկում եք, չեք ուզում քվեարկեք,
Անդեղ կա, չեմ ուզում քվարկել։ Գասպարյանի պնդմամբ այս թեմայով հանդիպումներ են եղել նաև ընտրական օրենսդրության բարեփոխումների հանձնաժողովի քարտուղար Դանիել Իոնիսյանի հետ։ Ասորիներին ներկայացնող Իրինա Գասպարյանը սրտնեղում է դժգոհությունների մասին բարձրաձայնել է, բայց պատասխան չի ստացել։ Երիտասարդ եզդիների ասոցիացիայի նախագահ Սայիդ Ավդալյանն էլ պնդում է առանձին ցուցակով ընտրությունների գնալը իհարկե ցանկալի կլիներ, բայց մինչև դեկտեմբեր այն իրագործել նան հնար է։ Մենք իհարկե որպես Հայաստանում ապրող այսպես ասած լիիրավ քաղաքացիներ ցանկանայինք, որպեսզի մեր համայնքի ներկայացուցիչները իհարկե ունեն ընտրելու իրավունք ունենային, այսինքն մենք մեր ներկայացուցիչներին ընտրեինք, սակայն տեսեք, այսօր իշխանությունը եւ ընտրական բարեփոխումների հանձնաժողովը առաջարկում է համամասնական փակ ցուցակով ընտրություններ եւ տվյալ դեպքում համայնքի համար առանձին այսպես ասած անհատական ցուցակներ կազմել եւ թույլ տալ, որպեսզի համայնքը ընտրի իր ներկայացուցիչներին, տվյալ դեպքում չի տեղավորվում այդ համամասնական փակ ցուցակի այդ համակարգի շրջանակ։ Սայիդ Ավդալյանն ասում է, ընտրական օրենսգրքի փոփոխությունների նախագիծը մեծ հաշվով խնդրահարույց չէ։ Պարզապես ցանկալի կլիներ համամասնականի փոխարեն ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները մեծամասնական ընտրացուցակով հանդես գային։ Երիտասարդ եզդիների ներկայացուցիչն ասում է, գույները խտացնել պետք չէ, իրենք առաջարկվող նախագծի հակակշիռն էլ ունեն։ Այսինքն համամասնական ցուցակի մեջ կներկայացվի համայնքի որոշած թեկնածուն։ Եթե որևէ համայնք ցանկանում է ունենալ իր ներկայացուցիչը եւ այդ ներկայացուցիչը լինի լեգիտիմ, տվյալ դեպքում ես կարծում եմ միջև ընտրություններ համայնքը ինքը կարող է ինքնակազմակերպել, որոշակի ընդհանուր ժողովներ կազմակերպել իրենց համայնքի ներսում եւ ընտրել իրենց ներկայացուցիչին եւ դիմել համապատասխան իշխանություններին։ Տեսեք, մենք ընտրել ենք, ժողով են կազմակերպել եւ ընտրել ենք մեր ներկայացուցիչը, մեր ներկայացուցիչը սա է եւ խնդրում ենք նրան ընդգրկել ձեր ցուցակում եւ թողնա ներկայացված լինի ազգային ժողովում։ Եթե ընդրական օրենսգրքի փոփոխությունների առաջարկվող նախագիծն ընդունվի, եզդիական համայնքի համար այն ընդունելի կլինի։ Սայիդ Ավդալյանի խոսքով նախագծում կան որոշակի ճշտումների կարիք ունեցող դրույթներ, օրինակ թե ինչպես է բաշխվում ազգային փոքրամասնությունների մանդատները կուսակցությունների միջև ըստ ուժի ցանկության թե փոքրամասնության թվականակով։ Այդա Կարապետյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է ԱՄՆ պետքարտուղարը Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով փոխտեղակալ Ջորջ Քենթին։ Վարչապետը ողջունել է ԱՄՆ պետքարտուղարի փոխտեղակալի այցը Հայաստան եւ նշել է, որ այն լավ հնարավորություն է երկկողմ հարաբերությունների օրակարգը եւ գործակցության զարգացման հնարավորությունները քննարկելու համար։ Վարչապետն անդրադարձել է Հայաստանի քաղաքական գործընթացներին եւ նշել, որ մեր երկիրը հաստատակամորեն առաջ է շարժում ժողովրդավարության զարգացման ճանապարհով։ Միացյալ Նահանգների կառավարությունը շահագրգռված է, որպեսզի Հայաստանը հաջողություններ արցանագրի ժողովրդավարության զարգացման տնտեսական առաջընթացի, ինչպես նաև երկրի համար առաջնահերթ մյուս ուղղություններով։ Իր հերթին ասել է Ջորջ Քենթը, հավելելով, որ բարեփոխումների իրականացման գործընթացում պատրաստ են օժանդակել Հայաստանի կառավարությանը։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանն այսօր հանդիպում է ունեցել Հայաստանի հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հետ։ Քննարկվել են հայկական երկու հանրապետությունների փոխգործակցության առնչվող հարցեր։ Հանդիպումից հետո նախագահները տիկնանցեց Բոստանե մայրաքաղաքի կենտրոնական փողոցներում, այնուհետև այցելել Շուշի, Եղերխազանչեցոտ, Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում եւ Կերպարվեստի թանգարանում։ Արմեն Սարգսյանը լրագրողների հետ ճեպազրույցում նշել է, որ Բակո Սահակյանի հետ խոսել են Արցախի ներքաղաքական կյանքի սահմանին տիրող իրավիճակի մասին, անդրադարձել նաև Հայաստան համահայկական հիմնադրամի առաջիկա գործունեությանը։ Մոտ օրերին կարծում եմ պետք է եւ Արցախի հանրապետության նախագահը եւ վիապարները եւ հանրապետության վարչապետը եւ իհարկե ես որպես հիմնադրամի խորհրդի նախագահ քաջալերենք, որպեսզի հայկական հիմնադրամը կրկին լծվի իր հիմնական գործունեության աջակցելու մեր հայրենիքի, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության շնությանը եւ կառուցապատմանը։ Անցնենք օրվա մյուս թեմաներին։ Երևանի ընդհանուր հեռավարության դատարանը երկու ամսով երկարաձգել է Մամվել Գրիգորյանի կալանքը։ Արմենպրեսի հետ զրույցում Գրիգորյանի փաստաբան Լևոն Բաղդասարյանը նշել է, որ որոշման առնչությամբ հոկտեմբերի 17-ին հանդես է գալու հայտարարությամբ։ Դատարանը նաև մերժել է Գրիգորյանի պաշտպանների նրա խափանմամիջոց կալանավորումը գրավով փոխարինելու վերաբերյալ միջնորդությունը։ Հիշեցնենք, Մամվել Գրիգորյանը կալանավորված է հունիսի 19-ից։ Նրա մեղադրանքի առաջ է դրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի 2-րդ մասով, ապուրինի կերպով ռազմամթերք ձեռք բերելու եւ այլ անձանց հետ նախնական համաձայնության պահելու համար, ինչպես նաեւ քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով՝ մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ հյուրացման եղանակով իր վստահությանը հանձնված առանձնապես խոշոր չափերով ուրիշի գույք հափշտակելու համար։
Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի աշխատակիցներն առանց օրինական փաստաթղթեր ներկայացնելու բազմիցս փորձել են ստուգումներ անցկացնել Արմօյլ ընկերությանը պատկանող նավթամթերքի վերամշակման գործարանում։ Տեսչական մարմինն իր աշխատակիցների մուտքը գործարան թույլ չտալու առնչությամբ ընկերության դեմ վարչական վարույթ է հարուցել։ Արմօյլի ստեղեկացնում են, որ ընկերությունը թույլ չի տվել և թույլ չի տալու միայն այն անձանց մուտքը, ովքեր չունեն ստուգում իրականացնելու պատշաճ լիազորություններ, իսկ նրանց մոտ առկավակայականները տեսչական մարմնի կողմից տրվել են պաշտոնական լիազորությունների չարաշահման կամ պաշտոնական կեղծիքի միջոցով։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմինն իր աշխատակիցների մուտքը գործարան թույլ չտալու առնչությամբ Արմօյլ ընկերության դեմ վարչական վարույթ է հարուցել։ Արմօյլում իրենց քայլերը հիմնավորում են փաստարկներ ներկայացնում։ Հիշեցնենք, որ տեսչական մարմինի աշխատակիցները սեպտեմբերի 3-ին փորձել են ստուգում իրականացնել Արմօյլ ընկերությանը պատկանող նավթամթերքի և քսայուղերի վերամշակման գործարանում։ Վկայականը, որով ներկայացել են մեզ մոտ, պատկանում է բնապահպանության նախարարության կից ընդերքի տեսչական մարմինի, որը լուծարվել է ապրիլ ամսից, 2018 թվի ապրիլ ամսին լուծարվել է այս մարմինը, իսկ սեպտեմբերի 3-ին այդ անձնագրի վկայականով եկել են մեզ մոտ ստուգում իրականացնելու համար։ Տեսչական մարմնի աշխատակիցները կրկին այցելում են Արմօյլ, այս անգամ ներկայացնում են մի գրություն, մի քանի հոգու անուն ազգան բամբ, ովքեր աշխատում են որպես տեսուչ։ Ոչ մի բացատրություն, ոչ մի փաստ, այսինքն ըստեղում զուտ գրված է, որ այսինչ Այսինչյան և այսինչ Այսինչյանը, որը կարող է լինի նման անուն ազգանունով մարդ բավականի շատ, ոչ անձնագրի համար, ոչ որևէ մի բան։ Մի հատ նամակով եկել են մեզ մոտ ստուգման, որը մենք նորեն չենք ընդունել։ Երրորդ անգամ սեպտեմբերի 14-ին տեսուչները ստուգման են գնացել արդեն թարմացված փաստաթղթերով, սակայն նրանց նոր փաստաթղթերը նույնն է, թե պաշտոնի անձնագրերը, հաստատված են եղել միայն բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի ղեկավար Արթուր Գրիգորյանի կողմից։ Մինչդեռ ըստ օրենքի դրա համար անհրաժեշտ է տեսչական մարմնի կառավարման խորհրդի հաստատումը։ Խորհրդի 12 հոգանոց կազմում է նաև էներգետիկ ռեսուրսների և բնական պաշարների նախարարը, ում ևս Արմօյլը դիմել էր, պատասխանը չէր ուշացել։ Փետրվարի 15-ից հետո 2018 թվի որևէ խորհրդի նիստ տեղի չի ունեցել, բնականաբար որևէ պաշտոնի անձնագիր չի կարող ավերացված լինի և չունենք մենք լիազոր անձնավորություններ, որոնք կան ստուգման համար։ Իդեպ տեսչական մարմնի աշխատակիցները երրորդ անգամ Արմօյլ այցելելիս ներկայացրել են նաև ստուգումներ իրականացնելու հրաման օգոստոսի 31 թվագրմամբ։ Շատ ցավալի է, որ պարոն Արթուր Գրիգորյանը նման դրսևորումը ցույց տալիս, որտեվ մենք ուղղակի քայլեր ենք օրենքի շրջանակներում, օրենքը մեզ իրավասություն տալիս է նման աշխատանքի դեմն առնել, և այս աշխատանքը օրինական մեր արած քայլը դիտավորվում է որպես խոչընդոտել։ Երկրորդ անօրինական ձևով որեկան մեր մոտ ստուգման, որ ուզում էին իրականացնել ստուգում, ես այդ տեսուչներին 4 հոգի խնդրել եմ միասին տարել ենք մեր գործարան, իրանք ներկա են գտնվում, իրանք տեսել են ամեն ինչ, բայց չեմ տողես ստուգում, մենք չենք ստորագրել։ Մինչև վերջի պահը իրանց մոտ օգտագործում էր նավթի վերամշակման գործարան, այդ էր, որ շրջանառության մեջ գցել էր հասարակության մոտ, այդ կարծիքն էր ստեղծել, հնարավոր չի Հայաստանում տենց բան ստեղծել։ Մինչև վերջի պահը մենք իրանց հազիվ հասկացեցինք, որ ստեղ ստեղծել է նավթամթերքի վերամշակում։ Այսինքն մենք ստանալու ենք յուղեր, ստանալու ենք քսայուղեր, մեքենայի քսայուղեր, տարբեր հաստոսների յուղեր և ստանալու ենք բիտում, որը որ այս տարածաշրջանի համար շատ կարևոր է։ Ձեր քայլերն անօրինական են, հերթական անգամ Արմօյլից տեղեկացրել են բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնին, սակայն դրանից հետո ստուգմանը խոչընդոտելու մեկնաբանությամբ տեսչական մարմինը 250,000 դրամ վարչական տույժ է նշանակել Արմօյլ ընկերության տնօրենին։ Պետական փաստաթղթերը կեղծելու մասին Արմօյլը հաղորդում է տվել հատուկ քնչական ծառայությանը, խնդրով այս պահին զբաղվում է դատախազությունը։ Հայաստանի օրենսդրության համաձայն Արմօյլի արտադրանքը շմակ փորձաքննության ենթակա չէ, չնայած սրան ընկերությունը ինքներ առաջարկել փորձաքննություն իրականացնել գործարանում։ Մենք մինչև այս վերջի պահը ընդերքի տեսչության ու շմակ փորձագետներին համոզում ենք, ասում ենք, ցույց ենք տալի, որ մեր մոտ թափուն չկա, աղտոտվածության աստիճան չկա, արտադրանքը մաքուր է, ինքը կոչվում է կանաչ արտադրություն, նոր տեխնոլոգիա է, 10 տոննա հումքից ստանում ենք 10 տոննա արտադրանք, այսինքն մի գրամ կորուստ չունենք, արտանետում չունենք։
Արմոյել ընկերության կողմից կառուցվող գործարանի աշխատանքը խոչընդոտելու փորձ անում նաև Սեմուրնդկո ընկերության սեփականատիրոջ հայրը Ռաֆիկ Վիրաբյանը։ Նա Ռիվալ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության սեփականատերն է, այգիներ ունի Արմոյելին հարակից տարածքում, զբաղվում է ջրերի արտադրությամբ, բողոքում է, որ նավթավերամշակման գործարանի աշխատանքը կվնասի իր աշխատանքին։ Որևէ դիմում չի ներկայացվել քաղաքապետարան, այսինքն Ռիվալ ՍՊՀ-ն պետք է դիմում դա հողեր արոտավայրը։ Հենց նույնությամբ, որ մենք դիմել ենք քաղաքապետարան, դիմել ենք պատկան մարմիններին, մեր հողերի նշանակությունը փոխել ենք, սարքել ենք արտադրական, օրինական ձևով, 2014 թվականից սկսած, Ռիվալ ՍՊՀ-ն նման գործ չի արել։ Պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյանը քանի ժամանակ առաջ հայտարարություն արեց թաքնված այգիների վերաբերյալ։ Ես կարող եմ պարզ ասեմ, որ թաքնված այգիներից մեկը մենք գտել ենք, Ռիվալ ՍՊՀ-ի այգիներն են։ Բացի այս, Ռիվալ ընկերությունն այգի է հիմնել նաև Արմոյելի հարևանությամբ գտնվող 1000 քառակուսի մետր տարածքում, որը հանդիսանում է հասարակական նշանակության ճանապարհ։ Նույն այգու կողքը Սեմոն Կորի գործարանում նույն թիթեղները, որը որ բերվում է, ներկրվում է, նույն թիթեղների վրա ներկերը նստացվում է, այդ ներկերը, այդ արտադրությունը, որ փչում են, գույն են տալի, ընդեղից կողքով անցնելուց հոտնել է, շատ լավ զգացում։ Այսինքն մի մետրի վրա, եթե այգին կա, թիթեղը բերում են, թիթեղը ներկում են, այդ արտանետում այդ չրի վրա չի նստում։ Իդեպ 2015 թվականին Սեմուրնդկո ընկերությունը գրավոր թույլտվություն էր տվել, որպեսի իր հարևանությամբ կառուցվի Արմոյել քսայուղերի և բիտումի արտադրությամբ զբաղվող գործարանը։ Արմոյելի ղեկավարությունը գործարանի շուրջ ստեղծված իրավիճակի մասին տեղեկացրել է պատկան մարմիններին, նամակով դիմել վարչապետին։ Պատասխան դեռ չեն ստացել։ Հասմիկ Օհանյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Սարոկյանն այցելել է Իրինա Ռոդնինայի անվան Երևանի Գեղասահքի մարզադպրոց, որտեղ այս օրերին անցկացվում էր Գեղասահքի երիտասարդական գրանպրի։ Գեղասահքի նմանօրինակ մեծ միջոցառում Հայաստանում կայացել է առաջին անգամ, դրանում իր մեծ ավանդ ունի նաև Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն։ Հայկական սպորտի պատմության մեջ առաջին անգամ մեր երկիրն ընդունեց Գեղասահքի երիտասարդական գրանպրի, որին մասնակցեցին մարզաձևի ուժեղագույն երիտասարդներ կայացուցիչները։ Առաջին անգամ նման հեղինակավոր մրցաշար ընդունող հայաստանյան կողմն ամեն ինչ արել էր, որպեսզի մրցաշարն անցկացվի անթերի, իսկ Հայաստանի ժամանած 30 երկրի ներկայացուցիչները մեր երկրից հեռանան վառ հուշերով։ Գեղասահքի Երևանյան գրանպրին հետևելու էր եկել նաև Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Երևանյան գրանպրին Հայաստանը ներկայացված էր 5 մարզիկով, մեր երագույնի ներքո անհատական պայքարում սարսափահարապարակ դուրս եկան Էլեն Հակոբյանը, Մարիանա Ասոյանը և Էդվարդ Տերգազարյանը, իսկ պարային զույգերի պայքարում հանդես եկան Վիկտորիա Ազրոյանն ու Ալեքսանդր Ֆիրոստանը։ Ճիշտ է, Հայաստանի պատվիրակներին չհաջողվեց մրցանակային տեղ գրավել, բայց սա նրանց համար լուրջ փորձ էր ապագա հաղթանակների ճանապարհին։ Իհարկե մեզ համար մեծ պատիվ է, որ մեզ է վստահված այսպիսի միջազգային մեծ մրցաշար անցկացնել այստեղ, որը Հայաստանում առաջին անգամ է և շատ կարևոր մրցաշար է, շատ ուրախ եմ, որ մասնակցություն ունեմ այս մրցաշարում։ Ի վերջո համար ու անզիջում մրցակցության արդյունքում տղաների պայքարում հաղթող դարձավ ֆրանսիան ներկայացնող Ադամ Սիաոն։ Ճապոնացի Յամակագիաման երկրորդն էր, իսկ լավագույն եռյակը եզրափակեց կանադացի Իլյա Կովլերը։ մրցանակային եռյակում հայտնվելուն մոտ էր նաև մեր հայրենակից Ռուսաստանը ներկայացնող Արթուր Դանիելյանը, ով հանգրվան էր 4-րդ հորիզոնականում։ Կանանց մենասահքում ուժեղագույնը Ալեքսանդրա Տրուսովան էր, ով մոտ էր նաև աշխարհի ռեկորդ սահմանելուն։ Պարային զույգերի մրցակցությունում են նկատելի առավելությամբ հաղթող դարձավ Ռուսաստանը ներկայացնող Արիանա Ուշկովա, Մաքսիմ Նեկրասով զույգը։ Հենց պարային զույգի մրցանակակիրներին էլ պարգևատրեց ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Գեղասահքի Հայաստանի ֆեդերացիայի նախագահ Մելանիա Ստեփանյանը բարձր գնահատելով մրցաշարի ընթացքը նշեց, որ շատ կարևոր էր, որ օլիմպիական կոմիտեն անձինս նախագահ Գագիկ Ծառուկյանի իրենց կողքին էր։ Շատ բարձր որակի անցկացրեցինք, իհարկե միջազգային ֆեդերացիայի օգնությամբ, եթե պետքա գնահատական դնենք, դնում եմ 10+։ Շատ շնորհակալ եմ պարոն Ծառուկյանից, որ իմ խնդրանքը չմերժեց, ներկա գտնվեց մեր մրցաշարերին։ Եվ դրա այդ մեկտեղ մեզ բոլոր մեր կարևոր տեխնիկական սպեցիալիստներին նվերներ տվեց, որը հիմա կբաժանենք իրանց բանկետի ժամանակ, և հիսով եմ, որ այս մրցաշարը շարունակական կլինի։
Երևանյան Grand Prix-ն հայկական գեղասահքի համար կբացի նոր հեռանկարներ։ Առաջիկայում մեր երկիրը հնարավորություն կստանա անցկացնել ոչ միայն երիտասարդական, այլև մեծահասակների մրցաշարեր, ինչը յուրահատուկ այցեքարտ կդառնա Հայաստանի և հայկական սպորտի համար։ Արամ Մանուկյան, Մհեր Կիրակոսյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Ռուս սահմանապահները ձերբակալել են հայ-թուրքական սահմանապորինի հատած անձին, նրա մոտ անձը հաստատող փաստաթղթեր չեն հայտնաբերել։ Նախնական տեղեկություններով սահմանախախտը Իրանի քաղաքացի է։ Նա ասել է, որ սահմանը հատել է զինվորական ծառայությունից խուսափելու համար, ռուս սահմանապահները նրան փոխանցել են Հայաստանի իրավապահ մարմիններին։ Շարունակում ենք թողարկումը։ Գիտությունների ազգային ակադեմիայում մեկնարկել է ԱՊՀ գիտնականների երկրորդ ֆորումը։ Հիմնական նպատակն է ակտիվացնել ԱՊՀ երկրների գիտական հաստատությունների գիտատեխնիկական գործակցությունը, մշակել առաջարկություններ ինովացիոն քաղաքականության զարգացման համար, նաև նպաստել ԱՊՀ երկրների երիտասարդության շրջանում գիտության տարածմանը, փորձի փոխանակմանը։ Անդրադառնալով գիտության զարգացման հեռանկարներին և կրթության ու գիտության նախարարության անելիքներին, նախարար Արայիկ Հարությունյանը հայտարարել է որոշ բուհերի և գիտությունների ազգային ակադեմիայի ենթակայության ինստիտուտների հնարավոր միավորման մասին։ ԱՊՀ երկրների գիտնականներին այս ֆորումը երկրորդ անգամ է համախմբել։ Առաջատար մասնագետները երկու օր կքննարկեն ԱՊՀ երկրների ակադեմիաների և գիտական կենտրոնների միջև գործակցության սերտացման ճանապարհները։ Վերջին շրջանում կապը թուլացել էր։ Շատ կարևոր է, որ կա ընդհանուր տարածքներ, որոնք կարևոր են, որտեղ բոլորը շարունակապահպանել։ Իհարկե դա վերաբերում է գիտությանը։ Նման հանդիպումները շատ կարևոր են միջազգային համագործակցությունը խթանելու համար։ Նախկինում այն ժամանակ, երբ որ մենք գիտության մեջ վերելք ենք ունեցել, ըստ էության դա տարբեր երկրների գիտահետազոտական, տվյալ դեպքում ԽՍՀՄ հանրապետությունների գիտահետազոտական կենտրոնների սերտ համագործակցությամբ է եղել։ ԱՊՀ երկրների գիտնականներն առանձնակի կարևորում են նաև մշակութային կապերը։ Այս տարի 16 միջոցառում կկազմակերպվի։ Գորիսը այս տարի ԱՊՀ մշակութային մայրաքաղաք է ճանաչվել։ Նոյեմբերի 23-ին այնտեղ մեծ համերգ կկազմակերպվի։ Բոլորին հրավիրում ենք։ Ֆորումի ժամանակ նաև Հայաստանում միջին տարիքի գիտնականների պակասի խնդրի մասին է խոսվում։ Աշխատավարձերը զգալիորեն բարձրացնելու համար բյուջեի միջոցները սուղ են, թեև պետությունը որոշ ծրագրեր իրականացնում է, սակայն 35 տարեկանից բարձր գիտնականների թիվը դեռևս անհանգստացնող է։ Որոշակի ժամանակից հետո չենք ունենա այն մարդկանց համախմբը, որոնք երիտասարդներին կսովորացնենք, պատրաստացնեն։ Նա ուզում ասել, որ այդպիսի բախշումը բնորոշ է ոչ միայն Հայաստանն, այլ կարելի ասել բոլոր եվրոպական երկրներն նույնպես։ Միակ երկիրը, որ այդպիսի բախշում չունի, դա Ամերիկյան Միասնական Նահանգներն է։ Կրթության և գիտության նախարարը անդրադարձավ նաև գիտությունների ազգային ինստիտուտների և բարձրագույն կրթական հաստատությունների հետագա գործունեությանը։ Հայտնել եմ բուհերի միավորումների մասին, դրանք նույնպես կլինեն ակադեմիայի հետ քննարկում կլինի որոշ ինստիտուտների միավորումների հետ կապված, դրանք առաջիկայում կնախաձեռնվեն։ Գիտությունների ազգային ակադեմիայի համար տարին հոբելյանական է, հոկտեմբերի 8-ին կնշվի հիմնադրման 75-ամյակը։ Իզաբելա Հովանիսյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Հոկտեմբերի 17-ից 19-ը Երևանում կանցկացվի Expo Ռուսաստան-Հայաստան 2018 արդյունաբերական 8-րդ ցուցահանդեսը և Երևանյան 6-րդ բիզնես ֆորումը Ռուսաստանի և Հայաստանի տնտեսական ու ինովացիոն համագործակցության հեռանկարները թեմայով։ Միջոցառմանը կմասնակցեն ընկերություններ էներգետիկայի, մեքենաշինության, մետալուրգիայի, շինարարության, տրանսպորտի, գյուղատնտեսության, բժշկության, կրթության և այլ ոլորտներից։ Իրենց ներուժը կներկայացնեն Ռուսաստանի, Հայաստանի, Ղազախստանի և Բելարուսի ընկերությունները, ներառյալ խոշոր կորպորացիաների և փոքր բիզնեսի ներկայացուցիչներ։ Կազմակերպվելու են կլոր սեղաններ, ոլորտային քննարկումներ։ Ցուցահանդեսի ընթացքում լինելու է նաև մշակութային հատված, ռուսական կինոյի փառատոն, ֆլորիստիկայի առաջնություն։ Ցուցահանդեսի հայաստանյան գործընկերը Multigroup կոնցեռնն է։ Ցուցահանդեսը առևտրարդյունաբերական, մշակութային և սոցիալական հրաշալի հարթակ է մեր երկրների միջև։ Մենք մտածում ենք, ինչպես հասնել Հայաստանի և Ռուսաստանի միջև գործակցության ընդլայնման։ Դրա նպատակով է, որ մեր ցուցահանդեսին մասնակցում է 100-ից ավելի ընկերություն՝ Հայաստանից, Ռուսաստանից, Բելարուսից, Ղազախստանից և Վրաստանից։ Առողջ ապրելակերպ կարզող մշտաբային միջոցառում մայրաքաղաքում Սուրճի միջազգային օրվա կապակցությամբ երկրորդ տարին անընդմեջ Երևանում անցկացվել է Սեգաֆրեդո Թրեյ Երևան 2018 հեծանվային մրցույթը։ Մրցույթին մասնակցել է ավելի քան 160 ոչ պրոֆեսիոնալ հեծանվորդ։ 3 մրցանակային տեղերում հաղթողները արժանացել են գործընկերների պատրաստած մրցանակներին։ Երկրորդ տարին անընդմեջ Սեգաֆրեդո Թրեյ Երևան 2018-ի գլխավոր գործընկերներից է նաև Multi Wellness մարզա առողջարանային համալիրը, որը երկրորդ տեղը
բաղացրած կանանց եւ տղամարդկանց մրցանակակիրներին պատրաստել էր երկու խոշոր մրցանակ։ Մանրամասները Արթուր Հակոբյանի տեսանյութում։ Առողջ ապրելակերպ քարոզող Սեգաֆրեդո Թրեյք Երևան 2018 հեծանվային ամենամասշտաբային մրցույթը մեկ վայրում է համախմբել ավելի քան 160 հեծանվասերների։ Երկրորդ տարին անընդմեջ անցկացվող մրցույթին մասնակցում են միայն սիրողական մակարդակի հեծանվորդներ։ Ինչու Սեգաֆրեդո Թրեյք, որովհետև գոյություն ունի այդպիսի խումբ Ամերիկայում, եւ Սեգաֆրեդոն հովանավորում է Թրեյքին, որոնք պրոֆեսիոնալ հեծանվորդներ են։ Միտքը այն է, որ աջակցենք առողջ ապրելակերպով զբաղվողներին, քանի որ սուրճը դրա մեջ է մտնում իհարկե նախաճաշից հետո, եւ մենք մեր հաճախորդների մեջ ունենք շատ հեծանվասերներ, որոնք այսօր մասնակցում են այստեղ։ Երկրորդ տարին անընդմեջ մրցույթին մասնակցում է նաեւ Մուլտի Ուելնես մարզա առողջարարական համալիրը, լինելով առողջ ապրելակերպի կողմնակից եւ քարոզող Մուլտի Ուելնեսը չէր կարող անմասն մնալ առողջ ապրելակերպին նվիրված այս միջոցառումից, ասում է Մուլտի Ուելնես կենտրոն առողջանային համալիրի մարզիչ Կարեն Խաչատրյանը։ Մենք թե մասնակցում ենք այս միջոցառմանը եւ թե հովանավորում ենք այս միջոցառումը, ինչպես գիտեք, Մուլտի Ուելնեսը քարոզում է առողջ ապրելակերպ եւ չէր կարող անմասն մնալ այս միջոցառումից։ Լինելով հովանավոր Մուլտի Ուելնեսը, նաեւ պատրաստել է մրցանակ երկրորդ տեղ գրաված մասնակցին 1 տարվա անվճար անդամակցություն։ Ունենք նաև գեղեցիկ անակնկալ կանանց մրցավազքի հաղթողի համար նվեր քարտ Մուլտի Ուելնեսի Բյութի սրահի կողմից։ Մուլտի Ուելնեսի տաղավարում ներկայացված են ժամանակակից սարքավորումներ, որոնք նորություն են հանրապետությունում։ Մուլտի Ուելնես ցենտրում կարող է մարզվել բոլորը։ Իմ այցելության ընթացքում համոզվել եմ, որ բոլոր ստանդարտներին համապատասխանում է, ունի միջազգային ստանդարտներին համապատասխան բոլոր սարքավորումները։ Իմ 1 տարվա ընթացքում համոզվել եմ, որ առողջ ապրելակերպը ավելի հասանելի է դառնում Մուլտի Ուելնես հաճախելով։ 2 տարի է արդեն պարապում եմ Մուլտի Ուելնեսում։ Անկեղծ ասած, շատ տպավորված եմ նրանց թե անձնակազմով, թե նրանց սարքավորումներով։ Ես ճիշտ ասած շատ կողնեմ առողջ ապրելակերպին, եւ ես օրոր եմ եկել եմ ճիշտ ասած, որպեսզի փորձեմ իմ ուժերը։ Ավելորեն կոչ եմ անում զբաղվել սպորտով, քանի որ առողջ մարմնում է առողջ ոգին։ Սեգաֆրեդո Թրեյք Երևան 2018 հեծանվային մրցույթի մեկնարկից առաջ Մուլտի Ուելնես համալիրի ֆիտնեսի մարզիչներն անցկացնում են փոքրիկ նախավարժանք եւ ֆլեշմոբ։ Մրցույթի մեկնարկը տրված է մրցուղու վրա ուժերը չափում են 10 հեծանվորդ, որոնցից հաղթողը կանցնի եզրափակիչ փուլ։ Կարևորը ոչ թե հաղթանակն է, այլ մասնակցությունը, քանի որ այս մրցույթի հաղթողն առողջ ապրելակերպն է ու դրա քարոզը, ասում են մրցույթի մասնակիցները։ Ինձ համար շատ կարևոր է մասնակցությունը, մասնակցեցի, շատ ուրախ եմ, շատ դրական էմոցիաներ ունեմ, շատ լավ եմ զգում, բոլորին հաղթանակ եմ մաղթում, լավ տրամադրություն, ու կարևորը, որ բոլորս զբաղվենք առողջ ապրելակերպով։ Առաջին անգամ է, որ մասնակցում եմ նմանատիպ մրցույթի հեծանվային ասպարեզում, հեծանվային սպորտի ասպարեզում։ Շատ ուրախ եմ մասնակցանս համար, իմ ներդրումն ունենալու առողջ ապրելակերպի այս քարոզ արշավին, ինչու՞ չէ։ Ուսումենք առանց համար 180։ Իմ տասնյակում, որում մասնակցել եմ, առաջինը չեմ, բայց նաև վերջինը չեմ, որի համար շատ ուրախ եմ եւ պատրաստվում եմ մշտապես մասնակցել նմանատիպ մրցումներին։ Շատ ոգևորված եմ, ճիշտ ասած, ու ավելի ոգևորվածությունս մեծ է, որ գնամ ու ավելի այսպես պարապեմ, գուցե եթե Առաջին 3 տեղերը զբաղեցրած հեծանվասերները արժանանում են մրցույթի հովանավորների ու գործընկերների պատրաստած մրցանակներին։ Առաջին մրցանակը ուղևորություն Իտալիա է։ Երկրորդ տեղը զբաղեցրած հեծանվորդը ստանում է ի՞նչ։ 1 տարվա ֆիտնես փաթեթ։ Իսկ նա համար 257-ն է, շնորհավոր։ Ձեզ եմ փոխանցում Մուլտիվելնես Սենտրի կողմից 1 տարվա ֆիտնես փաթեթ։ Սիրով կսպասենք ձեզ մեր ակումբում։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։
Աշխարհում տարեկան 6 միլիոն մարդ մահանում է ծխախոտի օգտագործման հետևանքով, նրանց 10%-ը մահանում է երկրորդային ծխի ազդեցությամբ։ Ծխախոտի ծուխն էլ պարունակում է 7000-ից ավելի քիմիական միացություն, որից 69-ը քաղց կեղածին։ Հայաստանում ծխախոտի օգտագործման մակարդակը կճարտելու նպատակով մշակվում է օրենքի նոր նախագիծ, ինչ ուշագրավ կետեր են ներառված նախագծում և ինչ հարցեր են քննարկվել ոլորտի պատասխանատուներն ու լրագրողները, կպատմի Հակոբ Գևորքյանը։ Ես ծխում եմ դպրոց գնալիս։ Ես ծխում եմ խաղալիս։ Խնդրում եմ հայրիկ, մի ծխիր։ Տղամարդկանց ծխելու ցուցանիշով Հայաստանը 11-րդն է աշխարհում։ Մեր տղամարդկանց կեսից ավելին ծխում է։ Ծխախոտի ընդհանուր օգտագործման ծավալներով էլ մենք 33-րդն ենք 27%-ով։ Տվյալները ներկայացվում են ծխախոտի օգտագործման և դրա ծխի ազդեցության հետևանքով առողջությանը հասցվող վնասի նվազեցման ուղված օրենքի նախագծի սեմինար քննարկմանը։ Ծխելը սպանում է, իր ելույթում ասում է առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Ծխելը մեր երկու հիմնական մահվան պատճառ հանդիսացող հիվանդությունների ամենամեծ ռիսկի խումբն է։ Դրանք սրտանոթային հիվանդություններն են և քաղցկեղը։ Եվ այլ կարծիք պարզապես համաշխարհային բժշկագիտությունը չունի ծխելու վերաբերյալ, թե ինչպիսի ազդեցություն է այն ունենում մեր օրգանիզմի վրա։ Նախարարը տեղեկացնում է, օրենքը հիմա ամփոփադրթի փուլում է և շուտով կներկայացվի կառավարության քննարկմանը։ Գործընթացը բարդ է, ներգրաված են բազմաթիվ մասնագետներ, կատարվում են բազմակողմանի վերլուծություններ։ Դա է պատճառը, որ այն ձգձգվում է։ Ծխախոտի գնի բարձրացում և ծխելու արգելք, սրանք էլ ծխախոտի օգտագործման ծավալների կրճատման գլխավոր զենքերն են։ Դրանք ներառված են օրենքի նախագծում, ուսումնասիրվել է տարբեր երկրների փորձը։ Իրոք ծխելու, օրինակ հանրային վայրերում ծխելու արգելքը բերել է ծխելու նվազեցման։ Իրոք այդ արգելքը բերել է, որ եթե նույնիսկ ծխողները չեն դադարել ծխել, ապա առնվազն քչացրել են ծխելը հենց այդ նույն ֆիզիկական բարդությունների շնորհիվ։ Հայաստանում ծխողների կեսն օրվա ընթացքում օգտագործում է 1 տուփ կամ ավելի ծխախոտ։ Սպառողների ազգային ասոցիացիայի անցկացրած հարցումը պարզել է, նրանց մոտ 40%-ն ավելի քիչ կծխի, եթե ծխախոտը թանկանա, 22%-ն էլ առհասարակ կթողնի ծխելը։ Օրենքը Հայաստանում ներդրվելու է աստիճանաբար, օրինակ փակ տարածքում այն կգործածվի ուժի մեջ մտնելուց 6 ամիս անց, իրականացվելու է նաև խիստ վերահսկողություն։ Եթե մենք որոշակի արգելքներ ենք նախատեսում, բնականաբար պիտի նաև սահմանենք այն վերահսկողություն և հսկողություն իրականացնող մարմինները և պիտի սահմանենք նաև այն պատասխանատվության, հա, այսպես ասած, վարչական պատասխան, տվյալ դեպքում վարչական պատասխանատվության միջոցները, որոնք որ ոչ թե նպատակ ունեն մարդկանց պատժելու, այլ նպատակ ունեն ընդհանրապես վարչարարությունը նպատակ ունի, հա, արարքի կանխարգելիչ դեր ունենա։ Օրենքի խախտումների համար նախատեսվող վարչական նվազագույն տուգանքը 20,000 դրամ է։ Դրան ներդրմամբ նախատեսվում է ծխախոտի օգտագործման տարածվածությունը կրճատել տարեկան 1.5-ից 2%-ով։ Օրենքի կարգավորման դաշտ են մտնելու նաև էլեկտրոնային ծխախոտները, որոնք ըստ մասնագետների պակաս վնասակար չեն։ Նախարարի փոխանցմամբ օրենքի նախագիծը գործող ազգային ժողով չեն հասցնի ներկայացնել, այն քննարկելու է արտահերթ ընտրությունների արդյունքում կազմված խորհրդարանը։ Հակոբ Գևորքյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Աստղիկ բժշկական կենտրոնում բացվել է ակնաբուժական բաժամունք, այն Հայդելբերգի համալսարանական աչքի կլինիկայի մասնաճյուղն է Հայաստանում։ Բացմանը ներկային եղել առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն ու այլ պատվավոր հյուրեր։ Աստղիկ բժշկական կենտրոնը համալրվեց եվրոպական չափանիշներին համապատասխան ակնաբուժական բաժանմունքով։ Ժապավենը կտրելու պատիվը գերմանացի պրոֆեսոր Գերտ Աուֆորտին ու առողջապահության նախարար Արսեն Թորոսյանինն է։ Այսօր մենք ունենք հրաշալի ակնաբուժական բաժանմունք, որը ունի հրաշալի անձնակազմ և բացառիկ տեխնիկական զինվորություն։ Բաժանմունքում ախտորոշում են ակնային հիվանդություններ կոնսերվատիվ և վիրահատական միջամտություններով, այն հագեցած է վերջին սերնդի գերժամանակակից սարքավորումներով։ Հանրապետությունում միակ Canon OCT Angiography ախտորոշման սարքը թույլ է տալիս ստանալ ակնահատակի ճշգրիտ ու մանրակրկիտ պատկեր։ Եզակի սարքով առաջինն առողջապահության նախարարն է հետազոտվում։
Կլինիկան հագեցած է բոլոր անհրաժեշտ սարքավորումներով, որոնք որ թույլ կտան պացիենտներին ստանալ առավելագույն լավ հուժողությունը, որը հնարավոր է չեմ բարանի ասել այս պահին աշխարհում։ Ես ի սկզբանե ներգրաված եմ եղել կազմակերպչական բոլոր աշխատանքներում, անձամբ ինքս եմ ընտրել բոլոր սարքավորումները, չեմ թաքցնի։ Փոքրինչ նախանձ ունեմ, քանի որ մեր կլինիկան ունի Աստղիկ բժշկական կենտրոնի նորաբաց ակնաբուժական վարժանգի նման հագեցվածություն։ Բժշկական կենտրոնում ստեղծված են բոլոր հնարավոր պայմանները անհրաժեշտ բոլոր հետազոտությունները մեկ վայրում անցնելու համար։ Նպատակը պացիենտին դիսկոմֆորտ չպատճառել, մի կլինիկայից մյուսը գնալ եւ նաեւ բժիշկների համար տեղում անել ամբողջ դիագնոստիկան եւ բոլոր հուժումները։ Աստղիկ բժշկական կենտրոնի տեխնոլոգիաները հնարավորություն են ընձեռում ստանալ մշտապես հասանելի օնլայն խորհրդատվություն։ Նոյեմբերի 22-ին գերմանացի պրոֆեսոր Աուֆորտն իր գործընկերների հետ նորից կայցելի Հայաստան, կկազմակերպի ակնաբուժական խնդիրներ ունեցող հաճախորդների նոր ընդունելություն։ Անի Օհանյան, Էպիկենտրոն։ Ես եւ իմ գործընկերները այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, մաղթում եմ ամենայն բարիք ցտեսություն։